Hemen var taş katıma, lavel aşatım inceli. Şabla başatıma. Если человек от народа, он помогает народу. Мне кажется, неправильно поступил Пашинян. Да, իրավակը գործընթաց է, պետք է միջև վերջ ընթանա. Աղոթում ենք իր համար, որ ինքը շուտ ազատության մեջ լինի. Միայն իրավական. Երևի իրավական էլի, իրանք իրար մեջ ինչ-որ խնդիրներ ունեն, իրար մեջ պետք է պարզենեդի. Քաղաքական, իրավական. Քրքրեն, մանրանան տետրակներով, անունազգաններով կգտնեն, ովքեր են վերցրել 10,000-ներ, բայց վերցնողն էլ է մեղավոր, տվողն էլ է մեղավոր. Իրավական. Լրիվ ճիշտ է։ Այո։ Ես իրան հարգում եմ որպես մարդ։ Քաղաքական, պարզ չի երևում։